Իրանի փորձագետների խորհուրդն ընտրել է երկրի նոր գերագույն հոգևոր առաջնորդին։ Նա սպանված հոգևոր առաջնորդ Ալի Խամենեիի որդի Մոջդաբա Խամենեին է։ Իրանի նոր գերագույն առաջնորդն առանց Միացյալ Նահանգների հավանության երկար չի դիմանա։ Իրանում նոր հոգևոր առաջնորդի ընտրությանն արձագանքել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Նա ստիպված կլինի ստանալ մեր հավանությունը, ասել է նա ABC News-ի հետ զրույցում։ Նրա խոսքով Իրանն այժմ գտնվում է այնպիսի վիճակում, որում երբեք չի եղել, եւ դա միայն վայթարանալու է նրանց համար։ Իրանն իր տարածքից ոչ մի թիզ չի զիջի, հայտարարել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը։ Մենք թույլ չենք տա, որ նրանք գրավեն մեր երկրի տարածքից թեկուզ մի թիզ, ասել է Փեզեշքյանը։ Թրամփն ավելի վաղ ասել էր, թե չի բացառում Միացյալ Նահանգների հարվածներից հետո Իրանի քարտեզը փոփոխվի։ Թեհրանի նավթի պահեստներին հարվածելը հավասարազոր է քիմիական պատերազմի։ Այս հայտարարությունն էլ արել է Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին, անդրադառնալով Իսրայելի հարվածներից հետո Թեհրանում նավթի պահեստում բռնկված հրդեհին։ Նավթի պահեստները թիրախավորելուց հետո Թեհրանի երկինքը պատվել է գորշ քուլաներով։ Իրանը կրկին հրթիռակոծել է Թել Ավիվը։ Իսրայելն էլ հրթիռակոծել է ոչ միայն Իրանը, այլև Բեյրութի արվարձանային դահյա քաղաքը, որտեղ Հեզբոլլահ շարժման օբյեկտներն են։ Հարձակման թիրախ է դարձել նաև Բեյրութի կենտրոնում գտնվող հյուրանոցներից մեկը, ինչի հետևանքով զոհվել է 4 մարդ, վիրավորվել 10։ Մերձավոր Արևելքում պատերազմը չպետք է սկսվեր, քանի որ այն ոչ մի կողմի օգուտ չի բերում, հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարար Վան Ին։ Նա նաև նշել է, որ Իրանի եւ Պարսից ծոցի մյուս երկրների ինքնիշխանությունը, անվտանգությունն ու տարածքային ամբողջականությունը չեն կարող խախտվել։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովն էլ հայտարարել է, որ միջազգային իրավունք աշխարհում այլևս գոյություն չունի։ Ցավոք մենք բոլորս կորցրել ենք այն, ինչն անվանում ենք միջազգային իրավունք։ Անկեղծ ասած, ես նույնիսկ չեմ հասկանում, թե ինչպես կարելի է ինչ-որ մեկին կոչ անել հետևել միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին։ Այն ըստ էության այլևս գոյություն չունի։ Դե յուրե գոյություն ունի, բայց դե ֆակտո այլևս գոյություն չունի, ասել է նա։ Գիշերը Գերմանիայում ընկած երկնաքարը վնասել է բնակելի շենքեր։ Երկնաքարի բեկորները վնասել են Ռայնլանդ-Փֆալցում տանիքներ եւ տներ։ Վնասներ են գրանցվել Հունսրուկ եւ Այֆել շրջաններում, ինչպես նաեւ Կոբլենցում։ Իրանի վրա հարձակման ֆոնին Թուրքիայի հասարակական խմբերում սկսել են թիրախավորել Ադրբեջանին եւ մասնավորապես նախագահ Իլհամ Ալիևին, անվանելով նրան Իսրայելի ընկեր ու դաշնակից։ Թուրքական մերձիշխանական լրատվամիջոցներում եւս սկսել են նման պնդումներ շրջանառվել։ Մերձավոր Արևելքի պատերազմի ուղիղ ազդեցությունը թուրք-ադրբեջանական հարաբերությունների վրա կապ ունի Իսրայելի գործոնի հետ։ Սա որոշակի գործիք է, այսպես ասենք, փափուկ ուժի գործիք է, որով փորձ է արվում հավանաբար Ադրբեջանում որոշակի տրամադրություններ գեներացնել եւ հատկապես ադրբեջանական էլիտաներին ցույց տալ, որ Թուրքիայում կա դժգոհություն այսպիսի քաղաքական գծի նկատմամբ։ Իսրայելում քաղաքական եւ հասարակական գործիչների մակարդակում շրջանառվում է միտք, որ Իրանից հետո Իսրայելի հաջորդ թիրախը կարող է լինել Թուրքիան, վերջինիս համարելով տարածաշրջանում արմատական իսլամի հովանավոր։ Միաժամանակ պաշտոնական մակարդակում Թուրքիան զգուշավոր հայտարարություններ է անում, պնդելով, որ Իսրայելի հետ իրենց ուղիղ առճակատման վտանգը բավականին ցածր է։ Թուրքիայի նման զգուշավոր հայտարարությունները կապված են նաև նրա հետ, որ պատերազմում Իսրայելի դաշնակիցն է Միացյալ Նահանգները։ Թուրքիան հայտնվել է երկու քարի արանքում։ Անկարայում մի կողմից չեն ցանկանում խարխլել Միացյալ Նահանգների հետ նոր կարգավորվող հարաբերությունները, մյուս կողմից Իրանի հետ քրդական գործոնի շուրջ ունեցած ընդհանուր շահերն են։ Թուրքիան այնպես չի, որ ողջավորված է, որ անպայման Իսրայելը Իրանին հաղթի, եւ իհարկե ողջավորված չէ, որ Իրանը այնքան իրականում հզոր լինի, որ նաև Թուրքիային, այսպես ասած, ստվերի իր դիրքով, իր հզորությունով։ Բնականաբար այս հայտարարությունները, զգուշորեն արված հայտարարությունները նպատակ ունեն ոչ Իրանի հետ ստեղծել խնդիրներ, ոչ Իսրայելի հետ ունենալ խնդիրներ։ Քրդական գործոնը կապ ունի տարածաշրջանային կայունության հետ։ Իրանի փլուզման նպատակով քրդական գործոնի ակտիվացումը իր ռետրոակտիվ ազդեցությունն է ունենալու նաև Թուրքիայի վրա։ Իսրայելի ցանկությունը փլուզել Իրան պետությունը, Ադրբեջանի աջակցությունը Իսրայելին, նաև Նախիջևանի վրա հարվածից հետո Ադրբեջան-Իրան սրված հարաբերությունները լարում են ստեղծում նաև եղբայրական պետությունների միջև։ Եթե Իրանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտ առաջանա, ռազմական կոնֆլիկտ, դա Թուրքիայի համար իսկապես ամենաանցանկալից
սցենարը կլինի այս պահին, որովհետև ստացվել է այնպես, որ Թուրքիայի եւ Իրանի միջև առաջացել է սիտուատիվ համագործակցության կամ շահերի համընկման ընթացք։ Բայց այդ լարումը չի կարող նվազեցնել Ադրբեջանի ռազմավարական նշանակությունը Անկարայի համար։ Արցախյան պատերազմի ժամանակ ևս Թուրքիայում նկատելի էին հակաադրբեջանական որոշակի տրամադրություններ Ադրբեջան-Իսրայել ռազմական համագործակցության վերաբերյալ, բայց դրանք պատերազմի ավարտի հետ մարեցին։ Տեսանք Իսրայելի օգնությունները Ադրբեջան եւ դրանք միջև այս պատերազմը մենք տեսնում էինք, որ օդային չէ, ռադարներով բավականին շատ թռիչքներ են իրականում ռազմական օդանավերի տեսքով Իսրայելից Ադրբեջան։ Այսինքն այս ամեն ինչը նաև տեսնում է Թուրքիան, քանի որ Ադրբեջանը Թուրքիայի համար շատ կարևոր է իրազությունը Ադրբեջանի եւ նաեւ հերրակա իր այսպես տեսլականում դեպի մեր Միջին Ասիա տարածվելու համար փորձում է Ադրբեջանի այդ կամակորությունների վրա աչք փակել։ Իլհամ Ալիևն անվտանգության խորհրդի նիստ է հրավիրել Նախիջևանի ինքնավար հանրապետության տարածքում հայտնված ԱԹՍ-ներից հետո։ Նա նշել է, որ իրանական կողմը պետք է բացատրություն տա Ադրբեջանին եւ ներողություն խնդրի։ Ալիևը հայտարարել է, թե այս հարձակումը համարում է Ադրբեջանի դեմ ուղղված ահաբեկչական հարձակում։ Նրանք, ովքեր կատարել են այս ահաբեկչական գործողությունը, կզղջան դրա համար, ասել է նա։ Իրանը չի հարվածել Ադրբեջանին, հայտարարել է Իրանի փոխարտգործնախարար Քազեմ Ղարիբաբադին ադրբեջանական լրատվամիջոցի հետ զրույցում։ Մենք չենք թիրախավորում հարևան երկրները։ Իրանի քաղաքականությունն է հարվածել միայն հակառակորդների, այդ թվում Միացյալ Նահանգների եւ սիոնիստական ռեժիմի ռազմաբազաներին, որոնք օգտագործվում են իրանցի խաղաղ բնակիչների վրա հարձակվելու համար, նշել է նա։ Իրանի գլխավոր շտաբն էլ հայտարարել է, որ Իսրայելն է պատասխանատու Ադրբեջանում անօդաչու թռչող սարքի միջադեպի համար եւ այն իրականացրել է Իրանին մեղադրելու համար։ Սահմանափակումներ օդում եւ ցամաքում Ադրբեջանը 12 ժամով փակել է Իրանի մոտակայքում հարավային օդային տարածքը։ Սահմանափակումներ կան նաեւ Իրան-Ադրբեջան սահմանային անցակետերում։ Բեռնատարների երթևեկությունն է ժամանակավորապես դադարեցվել։ Չնայած Թուրքիայի եւ Ադրբեջանի հարաբերություններում որոշ ժամանակավոր լարվածություններ են առաջանում Իսրայելի հետ քաղաքական դիրքորոշումների տարբերության պատճառով, այդուհանդերձ թուրքական կողմը միշտ պահպանել է վերահսկողություն եւ դուրս չի եկել հասարակական քննարկումների սահմաններից։ Ադրբեջանի հետ մեկ ազգ երկու պետություն կոնցեպտի ռազմավարական նշանակությունն ու ամրությունը շարունակում են մնալ Անկարայի արտաքին քաղաքականության կայուն հիմքերից մեկը։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։